Jerusalem. Je vai par Romov, mais mot vraiment. Est-ce que s'il a vu ça quand tu sais, vous l'un 65000 vertu problème sont pas tant mal. 65000 chat micro et pour comme tu dis dans la fonction. Donc, vous l'un assez bien ça ça tombe en bouton. Et pas quand budget il a 10%. Մնացածներում 90% ունեցում են խոշորները և ընդամենը մի 2000-ի չափ խոշոր ձեռնարկություն ունենք, այսինքն այդ 65000-ը իրականում սոցիալական խնդիրից է, ոչ թե աշխատավերական կամ տնտեսական, ու դեռ հազիվ ինչ-որ զբաղվածություն ապահովում են ընդամենը բիզնես, անհատ ժառանգապետություն կամ սոցիալական միջին ձեռնարկների կատեգորիաներում. Եվ երկրորդ խնդիրը տնտեսության միջավայրն է, որ այդ 65000-ի մեջ մոտավորապես 40000-ը միկրո ձեռնարկություններ են, այսինքն հացի խանութներ փոքր, այսինքն տնտեսականների վաճառքների չեն աշխատում։ Եվ ասենք 15000-ը ասենք թե կարող է 15-20000-ը կարող է քիչին ձեռնարկել, դեք 1000-ը ոնց է։ Ասենք 40000 միկրո, մի 15-20000 փոքր, իսկ միջին ինչքան, ասենք 550-ը։ Այսինքն մեր մոտ չկա աճի կոր, մեր մոտ կա աճի մասս։ Խզում, կտրուկ, որ միկրոն չի դառնում, փոքր փոքր միջին։ Այն խոշորաններն մի մասը պատմականորեն են մնացել, որտեղ խորհրդային ժամանակների խոշորներն են, հատկապես հանքարշ տարբերության կամ խմիչքների արտադրություն, որոնք կային, որ իրենց դերակատարությունը բնակի լիքի ասենք առաջի գործարանը կամ կոնյակի կամ գինու կոմբինատը կամ ցամենի գործարանը կամ ծանծաղերի դրանք նին գործարանները, որոնք ժառանգավար եկել են, խոշոր եղել, խոշոր մնացել են։ Այսինքն այսօր խոշոր դերակատար համարը չեն ստեղծել։ Հայաստանում երևի գիտեք, միացել է Եվրոմիությանը դեր Եվրոմիության փոքր միջին դերակատարության ուրեմն դասակարգման մոդելին դեր մոտավորապես 2012 թվականից այսպես է մոդելը։ Մինչև 10 դերակատարությունը 10 աշխատող միկրոդերակատարությունը 10-ից մինչև 50-ը փոքր է, 51-ից մինչև 200 ուրեմն 50-ը 250-ը միջին է, 251-ից խոշոր է։ Այսինքն, եթե նայենք թե պատմականում մենք հիմա խոշոր ընկերություն ստեղծում ենք թե չէ, մենք թե խոսենք 251 աշխատողի մասին, որ ասենք, որ այս ընկերությունը արդեն խոշոր է, իսկ 251 աշխատողը ձեռնարկությունը շատ քիչ են ասում, կամ ազատել այդ ցուցանիշը կարողն ապահովել։ Իսկ շրջանառության հնարավոր կապ չունի։ Շրջանառություններ կա, որը մինչև 500 միլիոն դրամ գնում է միկրոներին, հետո միջև, եթե դոլարներով ասենք թե միջև 1 միլիոնը միկրոը, միջև 3-ից 5 միլիոնը փոքր, հետո արդեն դասակարգված գնում, բայց մեզ մոտ այդ երկու ցուցանիշը իրար զուգահեռ չեն գնում, այսինքն եթե եվրոպայում ընկերությունները կարող են լինել այդպես փոքր, բայց շատ մեծ շրջանառությամբ, ապա Հայաստանում կամ թիվը կա շրջանառություն չկա, կամ շրջանառություն կա, թիվը շատ ավելի մեծ է։ Ինչու՞, որովհետև որքան է աշխատող ժողովրդական հանրության Հայաստանում, ինչ մենք գիտենք, այդ թիվը թե չէ, ես դեռ ասեմ, դուք ողի սարսափեք, այսպես ցածր ունենք թիվում ենք, մի քանի արդերով ասել եմ ողորմ, ընդհանրապես 8600 դոլար մեկ աշխատողի տարեկան ավտոդրողականությունը, 8600 դոլար, այսինքն դե բաժանը 12 ամիս կա, մենք ամիս ունենք 700 դոլարի մեկ աշխատողից ավտոդրողականություն, որի կեսը գնում է աշխատավարձ, կեսն է հարկեր, մոդեռնիզացիա բում ձեռքերով համար հնարավոր չեն ապահովել կայուն իրական տնտեսական միջը։ Նույն թիվը Եվրոպայում 110-120000 դոլար է, Շվեյցարիայում 131000 դոլար է։ Պատկերացրեք, թե մենք ինչքան խզված հեռու ենք այն աշխատողի տեսանկյունից, այսինքն մեր խնդիրը միայն մոդեռն ձեռնարկությունը չէ, այլ նաև մոդեռն աշխատուժ, որը ինչու է բարված գիտելիքով, ֆայլով, անալիտիկ մտածելակերպ, այսինքն ձեռնարկատիրական մտածելակերպ, երկրորդ գործիքները, տեխնիկան, պաշտպանական միջոցները եւ այլը, որոնց որ ճարտարապետությունը կապող է։ Մեր աշխատուժի արտադրողականությունը նաեւ ցածր է պատճառը, որ բազմաթիվ ոլորտներում երիտասարդները չեն նախընտրում աշխատել, հիմնականում կարիքավոր մարդիկ են մնացել, որոնք որ բնականաբար դանդաղաշարժ են, հոգնով են եւ այլն եւ այլն։ Եվ ես մի խնդիր կա, որ կարգապահության առումով հայերը աշխատանքի մեջ հիմնականում ցածր կարգապահություն են դրսևորում, այսինքն սոցիալական խնդիրները միշտ ավելի երկշորում են, քան իրական համապատասխանատվությունը, այսինքն ինչ կարող ենք ուշանալ, տրանսպորտ չկա, երեխային տարա, մանկապարտեզ են փակել, դուրս փակել, դպրոցի կամ ուշացա կամ հիվանդացա կամ չգիտեմ ինչ, շուտ գնա, անմիջապես շուտ գնա, ուշ վերադառնա, աշխատանքից 5 րոպե 10 րոպե շուտ գնա եւ այլն եւ այլն։
Ես ուրեմն մի քանի անգամ հանդիպել եմ կարի ֆաբրիկաներից մեկին, որը Տերևոնու կարի ֆաբրիկան հիմա Suspex է գործում, Christian Energy-ի լսել եմ իր մասին, ինքը թուրքահայ է, ու ահա որ բողոքում է անդրադարձ աշխատուժի արտադրողականության կարգավորության մասին։ Հիմնական դեկանակ են իրենց սոցիալական խնդիրներով։ Ասում միջև գալիս են, խալաթը հագնում է, սուրճը պիտի խմի, դեռ պիտի ինչ աշխատի, ասում դառնում է, ասենք պիտի 8-ին սկսի, դեռ դառնում է արդեն 8-ից կես ենթադրեմ։ Մի քիչ ժամ անց, անմիջապես գնում ու շուտ արդեն շուկա, ինչ որ բան է բերի, որ պիտի ուշացած գա 5-ին, կես գործը պիտի աշխատանք ավարտի, արդեն ասում 5-ին սկսում է պատրաստել, որ 5-ից պիտի տուն գնա։ Այսինքն այս կարգախոսությունները շատ էական են։ Եվ ի՞նչն է դա։ Ես ինքս մեր օֆիսում հաշվարկ եմ արել։ Աշխատող կա, որ միշտ 30-40% ուշանում է։ Եվ ասացալի հրամանով ձևակերպենք, որ դու կամ աշխատավարձից այսքան ժամեր պահում ես, կամ դու համիջում անես կես ժամ, մի ժամի փոխարեն, որ կոմպենսացնես քո աշխատանքը։ Որքան հաշվարկեցին, այդքան ուշացման դեպքում ստացվեց, որ ուղի 1 ամիս տարվա կտրվածքով ինքը բացակայում։ Այսինքն ինքը պետք է աշխատի 12 ամիս, 1 ամիսը հանգստանա, մի ամիս աշխատի, 10-ով ինքը 10 ամիս աշխատի, մի ամիս ուշանում է, մի ամիս հանգստանա։ Հիմա նման ցուցանիշներով մենք դեռ գնալ չենք կարող։ Սրանք ինչու եմ ասում դեզ, որտեղ սրանք լուրջ պատասխանատվության ինժեների խնդիրներ են։ Եվ երբ որ գործատուի է սկսում է արդեն խնդրեմը, միշտ մենք փորձում ենք այս սոցիալական հարցը դնել առաջ, որ մեզ հարգեն, այդ խնդիրը հաշվի առնեն, չէ՞։ Չէ, ինչու ուշացա երեխան է հիմա, կամ ուրսած էր, կամ չէ՞ ինչ եղավ, կամ ես եղավ, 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 եղավ։ Բայց արտասան այնպես չի, օրինակ, ֆրանսիայում ես անցել եմ արտադրողականության հետ կապված ուրեմն փոքր փոխանակում, մի քանի շաբաթներ եւ մենակ ֆրանսական խոշոր գործաններ, որտեղ արդեն պլաստիկ կարտերով էր այդ մուտքը եկը, որը գրանցում է երկրային գնացի, աշխատանքը սկսում է 6:30-ից եւ ուրեմն որոշ ոլորտներում թերապիան ուշանալ միջով 1 ժամ, բայց մի ժամը պետք է ուշ կնար։ Ինչու՞, որովհետև հակառակ դեպքում իսկ որոշվում է կես ժամ կամ ավելի քան, որովհետև այդ աշխատողի բացակայելը կարող է ազդել ամբողջ շղթայի արտադրողականության վրա, ամիս աշխատողը։ Հետևաբար տվյալ անձի լինել չլինելը շատ կարևոր է առանցքային վերակառուցման տվյալ արտադրության մեջ, որը պետք է հաշվառվի։ Հիմա եթե մենք գանք ուրեմն այսօրվա իրական վիճակին, Հայաստանը տարածաշրջանում ամենավատ ցուցանիշները ունեցող երկրներից մեկն է ցամուսը, եւ ասեմ ինչով։ Համապատասխանը ես ավելն եմ 10-11 երկրների շրջանում, վերցնելով Ամերիկա որպես գերպետություն, Չինաստան որպես գերպետություն, հետո ասեմ Գերմանիա, Թուրքիա, Ռուսաստան, Իրան, Վրաստան, Ադրբեջան, Ղազախստան, Բելարուս այս շրջանակների մեջ, որ ունեն եւ եվրոպական մաս եւ մաքսային միության երկրներ եւ ունեն եզրակացված գերպետություն։ Ինչ է դա։ Հայաստանը աղքատության պաշտոնական ցուցանիշը 29.8%, այսինքն 3-ից 1-ը աղքատը սկզբում պաշտոնական դերը, բայց իրականում դա հատկապես քաղաքային համակարգներում հասնում է մինչև 60%։ Գործազրկության պաշտոնական դերը 18% է, բայց իրականում 30%-ից ավել է։ Մեկ շնչին ընդունող հնա ընդհանրում է մի $3,300 կարգի է։ Հանդեսական առաջ անցյալ տարի ես կարողացնելով անկեղծ ասել 0%։ Հիմա դրա համեմատասենք, եթե նայում ասենք դեֆլացիա շրջանի դեպքում, ես ես կարող եմ ներկայացնել դրա։ Ես ասեմ, այս ցուցանիշը ամենամոտիկը այն վերջին ոլորտն է, որ մենք դասերում ենք։ Դրա ամենամոտիկ երկրներից Վրաստանն է 15% աղքատություն, այսինքն 3 անգամ մեծացած փոխած է։ Գործազրկությունը 12%, մերը 18%, եւ ուրեմն նաեւ Ռուսաստանի դաշտությունը, գործազրկությունը 5.4% է, աղքատությունը 12.8%, ելի մեզանից լավ վիճակում է։ Թուրքիան, Իրանը 11%-ի շուրջն են, 10-11%, թե աղքատությունը, թե գործազրկությունը։ Ադրբեջանը աղքատությունը 5%, գործազրկությունը 5.3%։ Ղազախստանը գործազրկությունը 5%, աղքատությունը 4.7%։ Իսկ մեր դատուսանջները։ Նաև մենք Ամերիկայի միացյալ նահանգներին գործազրկությունը 4.9%, աղքատությունը 13.5%։ Չինաստանը 4% գործազրկություն, 4.1% աղքատություն։ Գերմանիան 4.6% գործազրկություն, 4.2% աղքատություն։
Այսինքն իրենք շատ նորմալ իրավիճակ են։ Եվ ցուցանիշները նաև այստեղ հետաքրքիր է, ես միշտ Դանիայի օրինակն եմ սիրում վերել, տեսեք, Ամերիկայի համաշխարհային ներքին արդյունքը 18.5 տրիլիոն դոլար է, Չինաստանը 11.4, բավականին Ամերիկան առաջ է գնացել, Չինաստանի տնտեսական աճը նվազել է մեջ, Գերմանիան 3.5 տրիլիոն, Ռուսաստանին 1.2, Ռուսաստանը մոտավորապես 3 անգամ ամենազիջում է Գերմանիան, երբ որ բնակության քրկնակի անգամ ավել է համերը և այդքան բնական ռեսուրսները։ Թուրքիան 735 միլիարդ դոլար, Թուրքիան տեսել 80 միլիոն ու 735, Դանիան 5.7 միլիոն է, 300 միլիոն, 2 անգամ Թուրքիայից ընդամենը նրանց։ Դանիայի էկոնոմիկան շատ զզոր է, շատ զարգացած է և անցատարես գտնվում է Դանիայի 7 անգամ, սուպեր պետության ցուցանիշում է նշանակում, որ կրթության շնորհիվ վերջին 25 տարում հսկայական առաջընթաց է ունեցել և Դանիայի 1 քաղաքացու ունող համախառն ներդրումի արդյունքը 53,000 դոլար է, այն դեպքում, երբ որ Գերմանիային 42,000 դոլարի շուրջ է։ Այսինքն նույնիսկ այս համակարգակի տեսանկյունից մեկ շնչանալով Դանիան բավականին բարձր է, որ 2 անգամ բարձր է Գերմանիայից։ Ու Դանիան դրան հասել է հիմնականում կրթության շնորհիվ աշխատուժի և ունիկալ պետություն է, ուրեմն Դանիան, քանի որ բարձր դիրքեր չունի, ընդամենը ունի 1 հիդրոկայան, բարձր դիրք ընդամենը 45 մետր է, թե ինչ է, որպես դեռ փոքր է, բայց ամբողջ Դանիայի էներգետիկան այդ հազար արտադրության համար Քամուի արև, ծորդիետնյա տաք ջրերի օգտագործումը, բայց 2000 մինչև 30-40 թվականների արդեն ամբողջ էներգետիկան հիմնականում տեղափոխվել է 2-ից 3 հարյուրային և Քամուի վրա, և ուրեմն ամբողջ տեխնոլոգիաները դրան են մենում, ապահովականը շատ բարձր է, ունի գերգազոր արտանման արտադրություն, որովհետև այդ փոքր պետությունը հասկացել է, որ իր հաջողությունը արտանման մեջ է։ Դուք պատկերացրեք 300 միլիարդը տեղավորել 5.5 միլիարդ ժողովրդի մեջ, դառնալով Հայաստանը, ասենք հիմա պաշտոնապես 2 միլիոն